Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ, բյութի ֆաբրիկում անցնկացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծող դու ես։ 2010 թվականի սեպտեմբերի 26-ին Գրետան ու Ղարիբը կազմեցին ընտանիք եւ աշխատանքի բերումով Արցախում տեղից տեղ տեղափոխվելով ի վերջո հաստատվեցին Ջրականում։ Գրետան Ղարիբին վերջին անգամ տեսավ 2022 թվականի նոեմբերին, իսկ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին վերջինս լսեց ամուսնու զոհվելու լուրը։ Այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Գրետան կխոսի, թե ինչպես հրաժեշտ տվեց ամուսնուն ու ինչպես է կարողանում ապրել 3 երեխաների հետ առանց Ղարիբի։ Ղարիբ ամուսինս կիսաբաց լուսամուտներից ներս։ Սպայքին Գրետա Հարությունյանն է այսօր մեր տաղավարում, դիմավորեք։ Բարի երեկո, համեցեք խնդրեմ Գրետա։ 2013-ին չէ՞ ծանոթացել, ոնց հասկանում եմ, ու այնպես չի եղել, որ առաջին տպավորությունը առնվազն ձեզ մոտ լավն է եղել։ Չէ, առաջին։ Ինչի չեք հավանել ապագա ամուսնու։ Փոքր մոքր էր, տենց չգիտեմ ինձ անկախ, ոս չէ։ Դուք ավելի հաղթանդամ տղամարդկանց էիք։ Չէ, ես տենց որ ասեմ պատկերացնում եմ ինչ-որ մեկին կողքին, չէ, տենց։ Ահա։ Չէ, ուղղակի Եվ այդպես պիտի լիներ։ Իսկ ոնց եղավ հենց այդ փոքրիկ մոքրիկ տղան դարձավ ձեր մեծ սերը ու մեծ ընտանիքի։ Կարողացավ համոզել իր այդ լեզուն, ինքը մի քիչ դժվար է, ոնց ասեմ, սիրահարվում կամ ասեմ համակրում, տենց ասես մի անգամից սիրտս կպելա ու վերջ։ Բայց մենք Ղարիբի մասին չենք խոսում, մենք խոսում ենք Գրետայի մասին, ով հնարավորություն տվեց Ղարիբին իր ցանկությունը կատարելու։ Ոնց, այսինքն նրա պարզապես այդքան համառ լինելն էր, որ գրավեց ձեզ, հա՞։ Համառ լինելը, համել մեր ոնց ասեմ, աղջիկների համար ամենակարևորը այն է, որ տղեն լինի լավ, որ հայկական տանիքով չխմող, չծեծող, տենց ծանոթի միջոցով արդեն գիտեք, որ ինքը շատ լավն է, այդ հիմնականում այդ դարձավ։ Իմ հասելու է։ Երբ որ այդ վանդակները լրացված է լինում շխմողի ու չծեծողի, հետո կնոջ համար ո՞րն է կարևոր։ Ո՞ր ինչը ձեզ համար կարևոր դարձավ։ Ընտանիքի նվիրված մարդ լինի, կարևորը։ Ու տենց էլ եղավ։ Ինչքան ժամանակ անց որոշեցիք, որ վերջ ընտանիքի եք կազմում, միասին եք լինում։ Հենց որ հասեցի, արդեն մի ամսից տենց։ Մի ամս ամս կեսից։ Այն ժամանակ, երբ որ ասեցիք, հա, Եմ մի ամսից կազմեցիք ընտանիք։ Այդ ժամանակ արդեն զգացմունքը կար, թե էլի նույն տպավորությունը, այսինքն դերևս համոզման մեթոդներ կիրառվել։ Եվ ըստ էության հարկադրաբար էլ դուք ամուսնացել։ Ես ճիշտ եմ, չէ՞ հասկանում։ Ոչ թե հարկադրաբար, այլ Չէ, չեմ ասում ստիպել են ձեզ եւ այն, այսինքն ասել եք, դե հիմա ճիշտ է զգացմունք չունեմ, բայց ամեն դեպքում ամեն ինչ ճիշտ ասած, ես չի ցանկանում զինվորակ ամուսինս լինի զինվորական։ Դա հայրիկի հետ է կապված եղել։ Դուք հայրիկին վաղ հասակում եք կորցրել։ Ես 2 տարեկան էի, երբ հայրս զոհվեց, ախպերս 40 օրեկան։ Ինչ 3 թվականին է զոհվել հայրս, ու երևի այդ է տպավորվելի մեջ, որ ամուսինը զինվորական չպիտի լինի։ Զինվորականը տուն կայացատուն չունի, տանը չի լինում։ Երեխաները իրան չեն տեսնում, ոնց ես եմ կարոտ մնացել հոր։ Ու դրա համար չի ցանկանում։ Բա ո՞նց ստացվեց, որ զինվորական չէիք ուզում, զինվորական էր, փոքր մոքր էր, ձեր ճաշակին կամ քիմքին համապատասխան չէր, բայց
Այնուամենայնիվ ստեղծեցիք այդ ընտանիքը, 3 երեխա ունեցաք ու շատերն են ասում, որ դա սիրո արդյունք է ձեր դեպքում առնվազն եղել։ Պարտադիր չէ առաջին հայացքից լինի, իր մոտ հա, իմ արդեն ընտանիք ձևավորելուց հետո արդեն այդ եղել։ Որտեղ եք սկսել համատեղ ապրելը։ Համատեղ ապրել ենք իր ծնողների հետ գյուղում, Հադրութի շրջանակ Նախպուր գյուղում։ 7-ից ավել տարի մնացել ենք ընդ, 3 երեխաս արդեն ընդ են ծնվել։ Հետո ինքը աշխատանքի բերումով, ինքը աշխատում էր ծառայի Մերջաբրայելում, ջրականում, ու ընդ իրան զորամասի մոտ բնակարան տվեցին, որ զինվորականները ավելի աշխուժ ծառայության գնան, ընտանիքը եթե կողք գտա, ու վсё, էլի արդեն։ Գյուղ ինքը ուշուշ էր գալիս, շաբաթը 1 էր գալիս տուն, երեխեքը իրան համարյա չէին տենում։ Դրա համար տեղափոխվեցինք ջրական, 3-ից ավել տարի ընդ մնացինք։ Ու էտա, պատերազմը սկսվեց։ Որ էր, որ պատերազմ էր։ 44-օրյա պատերազմը, Կիրակի օրեր ամսի 27-ին։ Ահա։ Ռմբակոծության ձերին, դեմ, որ մեր բնակարանը գտնվում է Զորամասի մոտ, առաջին խփեցին զենքի պահեստին, ու այդ ձայնից միանգամից սենց վերթարանք տեղերից, ինքը շուշուտ հակնվեց իր ֆորմեն, ասեց՝ «Տուն մնացեք, ես իջնում եմ դիրքեր»։ Ու վсё, ես իրան չտեսա այդ օրը։ Այսինքն, համարյա միամից չտեսա իրան։ Ու իր անկեր եկավ, մեզ հավաքեց, ես չհասցրի ոչ մի բան վերցնել, ոսկեղենս էի դաշտ թողել ընդե, մենակ փաստա թղթերս, ու երեխեքին ինչ պատահեցացրեցի դամաշնիկով բանով, սենց հասան գյուղ, գիսորենց մոտ, ընդե գիսորս ասեց, եկի գնանք Տումի, իբրև Տումի գյուղը ապահովա, որ այն ժամանակներում ընդե ռմբակոծություն բան ընդե չէր հասնում, էլի սնարիադները։ Գնացինք տող գյուղ, մեր աղբորս երեխեքին էլ վերցրեցին, գնացինք Տումի, ընդեմ մնացինք 2 օր, հետո ասեցին ավելի վիճակը վատանում, կանաց երեխաներին հանում էին գյուղից, կեսրարս եկավ իրա մի քիչ ավտոյով, բայց լավ չէր աշխատում ավտոն, ասեց բան, միջով Ստեփանակերտ կարամ հասցնեմ ձեզ, Ստեփանակերտից արդեն տես կամավորների ավտոբուսներով մենք հասանք Երևան։ Իդեպ այդ պատմությունը, ճանապարհը 20 թվականի ձեր Արցախը լքելու հիշել է նաև Սկեսուրը Տիկինգալյան։ Մեծ զրույցի ժամանակ այսպես նա նկարագրեց այդ օրերը։ 20 թվականի պատերազմի առավոտ հասնացա տեսա մի հատ ինքնաթիռը եկավ, մի հատ անտարի մեջ սենց մի հատ ձայնակացում էր, ասում էր, ի՞նչ է, ասես ոչ իր մեր օգնի մի վախեն։ Ասա չէ, երկու ցանկամ էլ էլի նոր բան, այդ նորից գա։ Ասա չի, չէ, ես մեր օգնի ես, ոնց որ կռիվ լինի։ Մեկը մի անգամ էլ զանգեցի, ասեցի գրետա ուր է tamam, մի զանգեր գալիս է։ Պապային ասաց որ ավտոյի իջնի ներքև ընդ ցորքի գողա։ Իջնի ներքև մեզի վերցնի։ Գնաց վերցրեց եկավ տուն, թե երեխեն կար ասում չայ բան ուտեն, տեսա չէ էլ նորի զոմբազոն սկսելա, ասա չէ սիրով, թե ինչ որ մի բան կա, գյուղից մի ուրիշ տեղ տարի, մեր գյուղը ապասնի այ ամենաբան տեղն է մեր գյուղը, պատրուսն է էլի իրար մոտիկին, Ջաբրելին դե ինչ կա, սո երեխեց սիրծ է տարեղտում է, թողես տում է եկա, ոչ մի դուր, ոչ մի բան, ոչ մի բան չեմ պակը, կստիկներով եմ երեխոնց բեր, կստիկներով, ասաց էլ սիրով, բարի գնա, ասա չէ, գալա, ես չէ չեմ տանեմ գյուղ, ասա չխի, ասա չէ, դուսե մնա տող, հարսը ծողել եմ արդեն տում է, դուսե ծող խնամու հետ մնա, հարսի մորի հետ մնա, ես գնամ ծինամ գյուղում ինչ կա, համ գնում եմ, համ հետ է ունայիմ եմ լացում եմ, համ գնում եմ, համ հետ է երեխենքն է լացում եմ, երեք հատ երեխա ունիմ, եղ կզագազ, ինչ անեմ, ոնց մամա երեխենքը մի տեղ տարի վերսեցի, դուրս եկել երեխանցի, ինչ անեմ։ Գիտեք, երբ որ ես այս պատմությունները լսում եմ ամեն բառի վրա ուշադրություն դարձնելով, տպավորություն է մեր մոտ, որ մենք շատ արագ ենք մոռանում ամեն ինչ։ Ոչ թե կարևորություն չենք տալիս, գլխավորապես իմ շեշտը համեն այնպես կարևորություն, այդ կարևորություն տալ բառի վրա է դրված։ Մենք մոռանում ենք, որովհետև այն ինչ 25 կրկնվեց, դրանից հետո ավելի մեծ մասշտաբով եղավային ինչ եղավ։ Այդ վախը, ես որ միջև հասա գյուղ, այդ ծուխը, այդ ռմբակոծությունը, երեխի վախը ինձ չթողեց նորից հետ գնամ Արցախ, որ ես տեսա, ես ամուսնուս համարյա չտեսա էլի այդ օրը, եթե հիմա էլ Թուրքիայից կամ մոտիկա Ստեփանակերտ ենք բռի մեջ, դուսաղորը դիրքերում ես, ես երեխեքի հետ որ մի բան լինի, ոնց եմ երեխեքիս անելու, հա այն անգամ փրկվեցի, բա հետո, ու տենց վախը ինքն էլ չստիպեց, ասեց համել ընդ բնակարանները շատ վարձ, շատ թանկ էր, մենք էլ որ տեղափոխվեցինք 3-4 ամիս մնացինք Ծաղկաձոր հյուրանոցում, հրազդանում բնակարան վարձեցի, 35,000 էր ժամանակ։ Տեղափոխվեցինք այդ վարձակալած բնակարան, ինքն էլ ասեց լավ, դե չեմ ստիպում։ Մեկ այս համարյա տունը չեմ լինում, 14 օր դիրքեր,
14 օրն էլ համարյա իր աշխատատեղում, ընդ է կարող այդ 4-5 օր, որ գիշեր գար տուն, դրա համար ինքը չստիպեց, ասեց բանա, բայց ես վերջի անգամ, որ արդեն փակվեց ճանապարհը, ով էր կոչումով, ինքը Ջաբրայելում եղել է ավագ ենթասպա, 44-ը պատերազմի ընթացքում, այդ պատերազմի ժամանակ ավագ լեյտենանտ տվեցին լավ ծառայության համար. Ես ձեզ գուցե ոչ այդքան կորեկտ թվացող հարց տամ, որը նաև ցավեցնում է, բայց զինվորի կինը, որ դուք ասում եք, որ չէիք ուզում նա լինի ձեր երեխաների հայրը, զինվորի կինը մտքում ինչ-որ մի տեղ պահում է այն հանգամանքը, որ ի վերջո չեք էլ լսում մինչև վերջ հարցս ասելով, հա, գիտեիք, որ հրաժեշտ եք տալ։ Զինվորի կինես, ուրեմն պիտի պատրաստ լինես։ Այսինքն ժամանակը այս դեպքում ձեր օգտին աշխատեց, ընթացքում հարմարվեցիք այդ կարգավիճակին։ Հա, հարմարվեցի, ուղղակի երեխեքի համար էր հիմնականում շատ դժվար, հորը ուսուստենալը շատ, ոնց ասեմ, ես տենց չէի ուզում, ես որ կարոտեի, ուզում էի, որ միշտ անընդհատ հայրը մի ուրիշ բան արի ինքու կյանքում, չգիտեմ ոնց բացատրեմ, բայց հոր կարևորությունը ավելի շատ է։ Իսկ պապայի դերը և մասնագիտությունը երեխաների համար ճիշտ մեկնաբանում էիք, թե ոչ։ Իրանք հպարտանում էին։ Մենք Ջաբրայելում, որ իջնում էին Բաքում խաղային, դեզորա մասի մոտ էր, տունս են զինվորների շարքով, որ դուրս էին գալիս, այս փոքրս ասում էր, մամա, սա է, սաղ պապաներ են, ասում, սա պապան են, որն է պապան հիմա, սաղ պապաս են, ասում է, ուտենց իրանք հպարտանում էին, մի երկու անգամ մեծիս տարել էր զորա մաս, ցույցատուվեր իրա սենյակը, ուտենց իրանք ուրիշ ձև են։ Իրականում, բայց նույն այդ մեր հասարակությունը, մենք ինքներս չենք այդ մարդկանց հարգողը և ցույց տվողը, որ նրանք մեր կյանքում կարևորություն ունեն, ու ոչ միայն զինվորականին է խոսքը վերաբերում։ Մենք այսօր ըստ իս, մենք այսօր չունենք որևէ կերպ մասնագիտություն կամ դրա ոլորտի ներկայացուցիչ, ում հանդեպ կա, չգիտեմ, անձնվիրաբար հանգանք, դա լինի եկեղեցին, բժշկությունը եւ այլն, այսինքն մենք այնքան ենք ամեն ինչի արժեքը անկարավորել, այդ թվում նաեւ նույն ոլորտի մարդկանց պահվածքի պատճառով, չեմ ուզում բոլորին հա բոլորին ներկայացնել այնպես, որ մենք պարտավոր ենք հարգել, ու ի վերջո նույն իրենց մասնագիտության ներկայացուցիչների պատճառով է եղել նաև, որ մենք կորցրել ենք հարգանքը այդ թվում նրանց հանդեպ։ Չենք պատկերացնում դեռ միջև վերջ, որ միտումնավոր, իսկապես միտումնավոր տարիներ շարունակ վարժեցրել են մեզ ցանկացած հեղինակության զրկմանը, այսինքն մենք պետք է արժեքը և այդ արժեքի հետ կապակցված մարդուն այլևս չտեսնենք և չգնահատենք։ Եվ այստեղից է նաև գալիս, թե կարծես թե մենք շուտ ենք մոռանում, այստեղ մոռացության խնդիրը չէ, այլ գործողությամբ մեզ զբաղեցնելու, որպեսզի հենց այդպիսի մարդկանց կորուստը այլ կերպ վերապրենք։ Ու դա չի վերաբերում միայն մեր հանրապետության արժեքավոր մարդկանց։ Վերջերս լրատվական ֆիդում աչքովս ընկավ մի լուր, թե Հռոմի Պապի հայտարարություններից մեկի տակ ինչ մեկնաբանություններ էին անում քրիստոնյա ազգի ներկայացուցիչները, հատկապես կանայք։ Ես իհարկե ինձ թույլ չեմ տա կրկնելու այդ արտահայտությունները, բայց դու հասկանում ես, որ մենք ոչ թե կործանման ենք գնում, մենք կործանվել ենք, բայց մեզ դրա մասին դեռ տեղյակ չեն պահում, բայց մի բան հաստատ գիտեմ, որ ձեզ տեղյակ պիտի պահեմ հիմա դաթարի մասին։ Սեղմեք Ջոյին կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ, մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների և փափուկ վայրիչքների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը և հանգիստը Levon Travel-ի հետ։ Beauty Fabric-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric
Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Սպայեկինը ամուսնուն հրաժեշտ տվեց այն ժամանակ, երբ Արցախում չէր սկսել նույնիսկ շրջափակումը։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար, մեր այսօրվա հյուրերին ու ոչ միայն նրանց դուք հնարավորություն ունեք օգնելու, այցելելով մեր Պաշտոնական կայք կարող եք կատարել առցանց նվիրատվություն, անվանական, կամ պարզապես զանգարել խմբագրություն, եթե ունեք առաջարկնել այլ օգնության տեսքով։ +374 934 93 13 17 մեր հեռախոսահամարն է, այն հասանելի է նաև Viber և WhatsApp հավելվածներում։ Եվ այս պահին կուզեմ լսենք նաև Ղարիբի հորեղբոր որդուն, ով ևս զինվորական է, Հովհանես Ջավադյան մեզ հետ զրույց է ունեցել։ Մենք Ստվանից ենք ծառայում, ես Արալերում եմ ծառայել, ինքն է Ջաբալի ժողովամասում։ 44-ը մենք մասնակցել կապ չկար, առաջ անգամ իր հետ խոսացել ենք օկտեմբերի 3-4-ին, կռիվին սկսել էր էլի։ Շրջափակման մեջ էր, մի քանի հոգով տենց խոսացել ենք, տենց ճանապարհ ասել եմ, իրանք եկել են, հելել են, դրանից հետո տենց եք հավաքել, կապ չենք ունեցել, բայց իմանում է էլի որ դեա ինչա, որ չհեզ ուրիշները իմանում է, տենց մասնակցում են տարբեր գործողություններին։ Էվոյի արտեսել ենք, ուրախացել ենք, որ երկուս է սաղենք ու ոչ մի բան չենք խոսացել, եկել ենք, մենք որտեղ տեղակայված ենք էլ այդտեղ, շորները քեղտոտ բան, տենց շորերը բան փոխել են, մի օր մնացել են, դեռ հաջորդ օրը նորից տենց գնացել են, որ ասեմ ինչ որ տենց պատմում է կռիվ ախտին չա, ոնց է տենց չէր սիրում էլի պատմեր ինչ են արել, ոնց են արել։ Գրետա ջան, դուք պատմություն եք գրում այստեղ լինելով այս տաղավարում, և ձեր նման մարդիկ մեր Արցախի ժողովուրդը, որ հաճախ լինում է մեր տաղավարում, նրանք են գրում այսօր կենթանի պատմությունը, որովհետև ջանիկ, բոլոր ոլորտներում մենք տոտալ արժեքազրկում ենք նկատում, բոլոր ոլորտներում, և ես շատ եմ վախենում, որ մեր պատությունն էլ հիմա կաղավաղեն ու կգրեն ինչ ուզում են, ինչպես հարմար լինի, բայց դուք կենթանի վկաներ եք, մենք կենթանի վկաներ ենք, ես հույս եմ տածում, որ այս նյութերը, որը կուտակվեն, կհավաքվեն, այս տաղավարի նյութերը, հետագայում կդառնա մի լիարժեք, մի արվեստի գործ, որը կվկայի մեր իսկական պատմությունը։ Գրետա, վերջին անգամ երբ ամուսնուն հնարավորություն ունեցաք առերես տեսնելու։ 44 օրից հետո։ Երբ վերջին անգամ, երբ եք տեսել, մինչև լուրը լսել են նրա մահվան։ Հա, վերջին անգամ, որ եկել էր նոյեմբերի 18-ին, 22 թվի։ Իրան կանչել էին դատականիստ, որպես վկա։ 44-օրյա պատերազմի ընթացքում իրենց հրամանատարը լքել է իրանց ջոկատին, կապի միջոց, միակապի միջոցն էլ հետը վերցրել է, տարել է հետը, իրանք որ ասեմ մնացել էին անգլուխ, հա, կարելի ասած տենց իրանց խելքով, իրանց այդ 3 օֆիցերներով կարողացել են, որքանով կարողացել են այդ ջոկատն հանել են, 40 հոգով իրան կապեն, կապ չկա, իր հերախոսին են ինչ-որ մեկը զանգել, ասեց հադրութը գրաված է, հադրութով չմտնենք։ Ինքը որպես արցախցի անտաներով կարողացավ արանք ճղելով մտնել ու դուրս գալ այդ շրջափակումից, ու իրան վկա են կանչել, որ վկայություն տա այդ մարդում այսին, ինչ գիտի, ոնց ա եղել, ոնց ա թողել դիրքը գնացել ու իրանք ինչ են արել, ու գիտեք ամենավատը որն էր, ինքն է բնույթով նենց տղամարդ, ա ինքը չէր սիրում սենց բաներ, խիստ էր, ուղղակի նկարկցել Facebook, ոնց ասեմ, հանրային չէր։ Հա, չէ, մի արա, չկայլի, ու ես գիտեք ոնց, ինձ իր հետ ամեն մի բան անելուց, ես որ մի բան եմ պլանավորում անեմ, միշտ հարցում եմ իրան։ Ինքից համար ոչ մի են ամուսին, այլ հայր, խորհրդատու, թիկունք, որից հետո իմ պահապանը։
Ու հիմա թող բոլորը տեսնեն այս լուսանկարները, որոնք երբևէ չեն հրապարակվել, որովհետև նա իր կյանքի հաջողությունները, սխրանքներն ու այդ թվում նաև ստիպված պարտությունները երբեք չի կիսվել հանրության հետ, իր նեղ ընտանիքում է պահել։ Հիմա մենք տեսնում ենք Ղարիբին լեռն աշխարհում ու դրանով ես հասկանում, թե ինչ տեսակ տղամարդ է եղել ու ինչ է նշանակում հայրենիքին նվիրված լինելը, փառք ու պատիվ իրեն ու իր նման տղաներին, որոնց մասին մենք իրավունք ունենք բարձրաձայնելու, խոսելու դատարանում այսօր։ Կդերեք, դատարանում իրան նենց էի հարցակնում, ոնց որ ինքը նստած մեղադրյալի սեղանին, էդ էլ կար ուղի եթերով էր, ես էլ էի նայում ու այնքան ցավում, որ մարդ, եթե վատություն, լավություն չի արել, վատություն էլ չի արել, ինքը ծառայել է, ինքը չի փախել, ինքը ինչքանով կարողացել է, փրկել է, ինչ կարողացել է ինքը։ Ու նենց էի մեղադրում, ոնց որ դու քեզ մեղավոր համարում ես, ինչի՞ չես հետ գնացել փրկել, ինչի՞ դուք եք ողջ մնացել, ու նստել է ավտոն, հոպարի տղեն էր բերել դատականիստին, ասում էր, ես էլ պիտի զոհվեի, որ սրտներ հանգստանար, այդ սև կետը մնացել է իմ սրտում, փակված է սրտիս մեջ, ինչի՞ լավի մասին չեք խոսում, վատը տարածվում է, սաղ կիսվում են իրաց էջերում, բա Ղարիբ հայտնվել է դատականիստում, չեն ասում որպես վկա, ու նենց վրա է տվեց այդ հարցակնողը, ոնց որ ինքը մեղավոր, ու արցախցի լինելով ինքը մեղավոր է, ուրեմն տարել է մեր երեխեքի գլուխը կերել է, ինքը արցախցի է, ինչ-որ միքի հրամանն է տանում, արցախցի է, ուրեմն մեղավոր է։ Ու մենք չենք հասկանում, թե որքան ենք վիրավորում մարդկանց կյանքը։ Այո, միանշանակ այստեղ իրավական հիմար խոսակցություններով։ Այո, իրականում այստեղ իրավական խնդիր կա, որը շատ անգամ ներկայացվում է այնպես, կարծես թե անձիկ հայտմենան իրավիճակում, ինչպես մեր հյուրն է հայտնվել, այսքան բացասական, որովհետև նայեք, դուք արդեն որ ասեցիք, նա որպես վկա է հայտնվել վկայի համար նախատեսված վայրում, նշանակում է նրա նկատմամբ չկա որևէ մեղադրանք։ Այսինքն նա ուղղակի պետք է տեղեկություններ հայտնի, որը պետք է օգնի դատական քննությանը, սակայն ես համոզվածություն ունեմ, որ այդ հարցերը ուղղվել են հակառակ կողմից, ավելի շատ պաշտպանական կողմից, մեղադրյալի պաշտպանական կողմից, եւ այդ տպավորությունն է թողնվել, որովհետեւ շատ անգամ իրավական պրոցեսը վերացվում է, դնեն կա մեղադրանքը, մեղադրանքի առաջ կանգնած հրամանատարի, հա, մեղքը, այո, Տիկին Թորոսյան, ես կարծում եմ, որ նույնիսկ մեղադրյալը ամեղության կանխավարկածով հարգանքի արժանի է, ախր չգիտենք վերջում ինչ է պարզվելու, դրա համար դատարանները եւ ինչու՞ չէ նաեւ հակառակ կողմի հարցեր տվողները պետք է անձի հանդեպ հարգանք դրսևորեն։ Մենք մտածում ենք, ինչու զինվորականներին չեն հարգում, ինչու չեն հարգում բժիշկներին, ինչու չեն հարգում հոգեբաններին, որտեվ ժողովրդին չեն հարգում, որտեվ ժողովուրդն էլ հարգված չի։ Դա գիտեք ինչից, հա, որովհետև մեզ մոտ ոչինչ չի փոխվել իրականում։ Մենք այսօր էլ ասում ենք լեննականցի, հա, գյումրեցի, քյավարցի, չգիտեմ մյուս, արցախցի, հայաստանցի, մեզ մոտ ոչինչ չի փոխվել ու չի փոխվելու, որովհետև մենք ինքներս մեզ չենք հարգում։ Մեր դերասաններից մեկը, արվեստագետներից մեկը ներկայացում էր բեմադրել ժամանակի, լավ բան էր ասում, ասում էր, մենք մեր դիմացի մի մետր քառակուսի մետլախից ենկով ոչինչ չենք տեսնում։ Բայց չեք կարծում, որ սա պես տեղեկացակ դատական գործը ինչպես ավարտվեց։ Չէ, չտեղեկացանք, այդ բացի դրանից, որ ինքը դուրս է եկել դատականիստից, այդ նույն մեղադրողը միջանցքում էլ ասեց, ես քեզ միջև չդատեմ, չեմ հանգստանա։ Ու ինքը իր սրտում, այն որ ինքը ուրիշ բանի է սպասում, բայց ուրիշ բան ստացվեց, սենց մտքամոլոր նստած կալ, տունն էլ խոսում էր, ասում էր, ինչի էլի, ինչի, օրինակ, ես որպես վկա եմ գնացել, բայց նենց էին ինձ հետ խոսում, նենց էին դեմ տվել պատին, սենց կոկորտից էլ կարելի ասել, որ դու ինչու ես ողջ մնացել, ինչի չես գնացել այդ կիսատ, որ բաժանվել այդ զորքի հետևից, երևի չեն ծառայել, չգիտեն, ռմբակոծություն չեն տեսել, այս 44-րդ պատերազմը ուղղակի պատերազմ չէր։ Իրականում շատերը խոսում են երևույթներից, որոնց մասին գաղափար չունեն։ Մենք երկար լեզու ունեցող մարդիկ ենք, եւ լեզուն ավելի երկար է այն ժամանակ, երբ որ ուղեղի պակասությունը ավելի շատ է, այսինքն դրանք ուղիղ համեմատական են, բայց ցավոք սրտի վերլուծություն չի, որ ես այսօր մենակ ուզում եմ անել, ես անպայման ուզում եմ պատմել այն ամբողջ պատմությունը, որը ձեր ընտանիքի հետ է կապված, ու ամենակարևորը, որտեղ է այսօր այս ընտանիքը,
մենք խոսում ենք հարգանքից, պատվից եւ արժանապատվությունից, քո անձի եւ այդ թվում նաեւ հայրենիքի հանդեպ։ Ղարիբի մահվան լուրը ձեզ ինչպես է հասել։ Շատ վատ։ Ոնց տեղեկացրեցին դրա մասին։ Ինքը սեպտեմբերի 18-ին զանգել, ինքը 14-որ դիրքերի մնալուց հետո չելա ուրբաթորը։ Ու այդ ժամը 8-ը կողմերը զանգեց, ասեց, բան ինտերնետ չունեմ։ Բարոդ գլիցքավորես, կխոսանք երեքի հետ, ցենց կուզում, ասեց, չէ, ես հենց հիմա դուրս կգամ, գլիցքավորեմ։ Գիտեք ոնց, սիրտը զգում էր, բայց ուղեղը չէր ընդունում այդ ամեն ինչը։ Ասեց, չէ, դու պիտի երեքի հետ խոսաս։ Ամեն անգամ ինքնին դիրքերից իջնելուց ես պիտի գոնե օնլայն իրանք խոսամ։ Վազելով գնացի ինտերնետ լիցքավորեցի, խոսեց երեխեքի հետ, չպես ասեց առավոտ գումար կուղարկես, ինքն էცა որ իր աշխատավարձի քարտը տվել էր ինձ։ Ես էի ուղարկում իրան։ Դե նենցա որ 9 ամիս իրանք բաներ չկար առներ որ ուտեն։ Ասես մազերս կտրեմ, հետո կզանգեմ, վերջ դուրս եկա հրապարակ, ասում եմ չեմ կարող ստեն նստեմ, որ նստում եմ, նախանձում եմ։ Ամեն մարդի երեխեք իր կնոջ հետ։ Չեմ կարող ստեն նստեմ էլի։ Երկվա կողմերը զանգեց, ասեց, բանա, չզանգես, հելնում եմ դիրքեր։ Համար մեկա, վիճակը լարված է։ Ասցի մի գնա դու, դու նոր ես իջել, չես հանգստացել։ Իրա ձեռնը ներվերից է ինչ-ի ցավում էր, չէր կարում բռնել։ Դու ո՞նց ես զենք բռնելու։ Նոր ես իջել դիրքից։ Ասես, չէ, պիտի գնամ։ Բեզին չկա, վարելիք չկա, ոտքով, զենքով, չգիտեմ ո՞նց են հավաքվել, ո՞նց են գնացել, էդ տեղյակ չեմ, բայց պարզվում է լավ էլ բենզին կար։ Ու ամսի 18-ին առավոտ զանգեց, բա ոնց եք, ինչ եք, ինքը խրամատում չի եղել, եթե ինքը իր խրամատում լիներ, ինքը ոչ կմնար։ Այսքան պատերազմ անցած մարդը ոնց գա չի մանա, որ սնայպեր է իրան նայում, կամ սնայպեր աշխատում այդ գծի վրա։ Ու ասեց, անձրևա գալիս, պլաշով կասես գցել եմ, նստած եմ, ծառի տակ, սենց ուղիղ հատակ էլի, դիրք բան չի, ուղակի իրան տալ են թիկունք, որպես երկրորդ գից։ Ու իր անկերը, որ եկավ մեր տուն, ասեց, բանը, պատերազմը սկսած 3 ժամ հետո իրան խփել են։ Ասեց, դրա համար չէր զանգում։ Չէի հավատում։ Այդ որ ինձ ասեցին, իր հոպարի տղին, ինչ որ ֆերշեր է, ինքը բժիշկ է, բերպես են էլ անդե, գնացել ենք ամանձիրի մոտ իրա, ասել են տեղեկություն տվեք, ուրա։ Ասեցին, շրջապակման մեջ է, չեն կարող ասենք ինքը ողջ է, թե չէ։ Մեկը տեսել է իրան, ասել են ինչ-որ խփել են, բայց պիտի պարզենք հետո։ Հույս արտացա մեր մեջ, որ երևի սխալվել են։ Իր հոպարի տղին իր ծնողներին ասեց, հոպարն ու կինը եկան, այդ լուրը մեզ հայտնելու։ Ու ոնց ասեմ, դաժան տեսարան, որ ես լացելու գոռալու փոխարեն, ասում եմ հանգստացեք երեխեքս, մենակ երեխեքս։ Աղջիկս պապան ուրա։ Իդամիս շրջապակված, աչքերի կարոտ ճանապարհին, վարկը բացվի ու գահացնի իր երեխեքին, վերջորեն այնքան էր կարոտել, ասում էր, գրեթ չեմ կարողանում երեխեքին այնքան եմ կարոտել, կարոտը խեղդում է, կարոտը աչքերում թողեցին։ Սիրտը կարոտում լցված գնաց։ Տիկին Գալյանն էլ ձեր սկեսուրը մեզ հետ զրույցում արադարձավ լուրը լսելուն։ Եկեք լսենք մեր զրույցից այդ հատվածը։ Տանն էինք նստած, հարցացեց հերոխուս, մեջ կարծած է, ոնց որ Սեփանակես հարց կռիվ է, ցույց ինչ կռիվ, ցաջվա ասի հերախոսի մեջ կնգրած է, որ կռիվ է, պոս ուրբաթ որ փոխել է ինքը սմին, ինքը Սեփանակարտ է եղել, հետո շաբաթի լուկուն մեկը նա եղել գշերվա թե քանիս նա եղել, զանգել են թե բարձրացեք դիրքեր, հետո ինքը զանգեց որ բարձրանում իմ դիրքեր, ինձ վրա չզանգեք էլ, որ ես բարձրանում դիրքեր, հետո ես նեղս կզանգեմ, բարձրացավ դիրքեր, ինքը 18-ին որ զանգեց, այն դրանից հետո չզանգեց, ինչքան զանգում էի չզանգեց, ինքը չզանգեց, հետո 19-ին առավոտը արդեն գրած էր, որ Սեփանակես ոնց որ ռմբակոծում են, զանգեցի Քովիկին, վրեն ասի Քովիկ, ասես ինձ բան, բա ինչ կան, ասես ոչ մի բան չկան, Քովիկը զանգեց իր մոր վրեն, մամա, ասես ինձ բա, դե քո
ու մաշինակին ու նա թե քրսաբանը սլորի գալիս են, մեզ իչա պատարեն, որ գալիս են, սա մուտ կոմոտ մտան սկսացին լացիլը, ինչա եղեն, ես է որ ձեն ման վայ չասեք, այ ինչա ոչ իմ բան չասեք, այ ոչ բան չասեք, ասել են չասեք, գալե ջան խարիբի չկա, բա իզարի մի գորոս մի բարը չդիմացը, բա ով ասել որ չկա, ասմա, բա գնացիլա իրեն, բա նիմը կամանդիրի մոտ ասիլա որ իման պոստերի չինք ու իման իչները բաց խարիբի չկա. Գիտեք, պարոն Մուրադյան, դուք քիչ առաջ ասեցիք, որ ոնց որ թե մոռանում ենք, չի մոռացվում սա, սա չել մոռացվի երբեք, ոչ էմոցիոնալ դաշտում, ոչ օրենքի դաշտում, ես մի բանի վրա եմ ապշած, այսքան զոհեր, այսքան ընտանիքներ դժբախտացած, այսքան որբացած երեխաներ, ովքեր են պատասխան տալու, միշտ այս ռետորիկ հարցը տալիս ենք, պատասխան չկա, ինչու պատիժ չկա, հանրային պատիժ չկա, հանրապետության հրապարակի վրա պետք է բարձրանային, կախաղանի պետք է բարձրացվեին, շատ-շատ մարդիկ, ում պատճառով այս պատմությունը չի ավարտվելու, ես ենթադրում եմ, որ սա շատ ցավոք, կարծում եմ շարունակություն է ունենալու, որովհետև մարդիկ մնում են անպատիժ։ Բայց երբ են բարձրացել, որ հիմա բարձրան, ես այդպիսի բան չեմ հիշում։ Դրա համար էլ ես օրինենք, չեմ ուզում մենք անընդհատ արտասվենք, մենք ուզում ենք պահանջատիրոջ դիրքից խոսենք, ովքեր են պատասխանատուները, այս երեխաները, այսօր երեք երեխայի դեմք ենք մենք նայում։ Երիտասարդ մայրիկի դեմք ենք նայում։ Տեսեք, եթե հանրային պարսավանքից եք խոսում, հանրային պատասխանատվության ենթարկելուց եք խոսում, զինվորականի համար որն է մահանալուց հետո հիշատակը, չէ, պատիվը, չգիտեմ, են մեդալները կամ գնահատականը, որը տալիս են, այս դեպքում այս ընտանիքում Ղարիբի համար նույնիսկ դա չի եղել, շատ վատ է, բայց Ղարիբը անձնական կյանքից հրաժարվել է եւ փաստացի կարոտ աչկերում, ինչպես տիկին Գրետան ասեց, Գրետա ջան, իրոք շատ երիտասարդ եք, չգիտեմ տիկինը տեղին է թե չէ, բայց ձեր բառերը շատ տպավորիչ են, ես չեմ լռում, որ չեմ խոսում, որտեղ լռում եմ, ձեր հետ խոսելու ժամանակ շատ հուզված եմ, մտածում եմ, որ կխոսեմ լաց կլնեմ, հավաքում եմ ինձ, որ ասեմ, այն բանը, որ մարդը անձնական կյանքից հրաժարվել է, իրոք անձնազո երեխաների կարոտը հոգու մեջ տանջվելով, ընտանիքին ապահովության մեջ պատկերացնելով մնացել է հայրենիքը պաշտպանելու համար, այսօր չգիտեմ արդյոք նրա երեխաները ապահով են, նրա կինը պաշտպանված է, չէ որ կինը կորցրել է իր միակ հենարանը, արդյոք պաշտպանված է զգում, արդյոք երեխաները իրենց լավ են զգում, արդյոք կարողանում են հասկանալ, որ իրենք հերոսի երեխաներ են, թե ինչ որ թշվառության եւ խեղճության մեջ առաջ են գնում, պատմությունը պարզ կլինի։ Ղարիբի անունը ուղիղ համեմատական է այն կարգավիճակին, որն այսօր ունեն ընտանիքը, Ղարիբ ինքը ստուգաբանությամբ նշանակում է պանդուխտ և մի ամբողջ ընտանիք և ընտանիքներ ցավոք այս տարիների ընթացքում դարձան պանդուխտեր, ովքեր ժամանակի ընթացքում իրենց տեղը զուտ հոգեբանորեն նաև կգտնեն, թե ոչ, դա արդեն հարց է, ֆիզիկապես ձեր տեղը գտնելուց հետո զգում եք, որ այստեղ տնավորվել եք, երեխաները զգում են, որ այստեղ ապահով են։ 20 թվականից հետո հա, իրանք մեծ մանավատ, մեծ ասում իր մամ, մենք միջև 20 թվականից հետո մի անգամ գնացել ենք Արցախ, ամառային արձակուրդներին գնացել ենք, ասեցի այս անգամ մենք կգանք, բայց չես վախենում, ասի վախենում եմ, բայց պիտի մի անգամ հաղթահարեմ, ու այդ թուրքի, այդ ստուգման, այդ ամեն ինչ միջև անցնելուց հետո, որ եկանք նորից Երևան, այս բլոկադայի ժամանակ, որ դրեցին այդ անցակետը, էլի էի ուզում գնայի, ճիշտն ասած, ասի գրանցեմ, դե կանաց երեխեքին թողում են անցնեն, մեծս լացեց, ասից մամին, պապային շատ եմ կարոտել, բայց ես թուրքի մոտով չեմ անցնի, չեմ կարող, ես ինձ ստիպեմ թուրքի մոտով անցնեմ։ Քանի տարեկան էր մեծը։ 12 տարեկան է, լացում էր, պապային կարոտել եմ շատ, բայց թուրքի մոտով չեմ անցնի, թուրքի ինչի պիտի ինձ ստուգի, իմ հայրենիք գնալու համար թուրքի ինչի պիտի ինձ ստուգի, ես պապայի կողք ուզում եմ, բայց առանց թուրքը ինձ ստուգելու, ու ասեցի, ու չգիտեմ թե այդ ինչնա,
մի անգամից էլի փակեցին ճանապարհի դրոշ, ինչ որ պատմություն եղավ, ավելի կտրեցին, չթողեցին մարտանցնի։ Ուղայիբն էլ ինքներ, որ տեսավ արդեն սախ երեխեքը սոված, բան ասում էր, ինչ լավ է, Ալեքսս, Ալեքսին հիմնականում, Ալեքսը մեզ շատ է չարչարել, շատ էր հիվանդանում, տենց ինքն էլ մսակ երեխա էր, ուտող էր, այսինքն ասում էր, Ալեքսս լավ աստեղ չի գրել, դու չես կարող իրան պահես։ Են երկուսը հարմար ող են, ինչ էլ լինի կուտեն, բայց Ալեքսի համար պիտի լինի, պիտի պապայի առած խորովածը լինի։ Դուք հասկանում եք, որ 12 տարեկան երեխան շատ մեծերից, ճանապարհ անցածներից ճակերտների մեջ եմ դնում։ Ավելի խորը վերլուծություն է ունեցել։ Դադարից հետո մենք վերադառնում ենք հասկանալու համար, թե որտեղ ինչ պայմաններում է գրետան այսօր մեծացնում զավակներին։ Սեղմեք Ջոյին Կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում և Լոս Անջելեսում։ Levon Travel։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ, Բյութի ֆաբրիկում անցկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմաններ գծողը դու ես։ Գրետայի Ղարիբ ամուսնու նրա թողած 3 երեխաների այսօրվա օրվա եւ խնդիրների մասին մենք խոսում ենք այսօր կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Վերադառնում ենք։ Եթե ցանկություն ունեք օգնելու այս ընտանիքին, իսկ իմ խնդրանքն է անել դա, ապա այցելեք մեր պաշտոնական կայք կատարելու համար առցանց նվիրատվություն։ kisabatslusamutner.com մեր հասցեն համացանցում կամ պարզապես զանգա արեք համբագրություն +374 93 49 33 17 մեր հեռախոսը համարն է, այն հասանելի է նաև Viber և WhatsApp հավելվածներում։ Հիմա որտեղ եք ապրում, ինչ պայմաններում եք ապրում? Ենք 20 թվականի Վարձակալած հարազդանում բնակարանում, Գիշերից կեսրայրից հետ եմ ընդ ապրում։ Երկին 35,000 է, թե թանկացել է գինը։ Չէ, հիմա 60,000 է, ճիշտն ասած ամուսինս տուն էր ուզում գնել, ասեց հիպոտեկով կամ ինչ-որ տենց ծրագիր կա, որ բանկա էլի, որ կարաս տունը վերցնես, տնես զալոգ, հա, ու սկսես փակել էլի ամսական, ասեց տուն գտի, այդ որ արդեն թանկացրեցին տունը, 60,000 սարքեցին, ասեց դե տենցա էլի, 60,000-ը կփակենք բանկին, տունն էլ կմնա մեզ, ասեց դու տուն փնտրի, ոչինչ, տուն ուղարկեցի, բայց նենց է, որ եվի իրա սիրտն էր զգում, ասեց լավ, ուզում ես սպասի, ասեց դե որ տենցա, դու ինքդ կգաս, տունը կընտրես քո ձեռքով, արդեն հոգնել եմ տղամարդու գործ անելուց, որ հիվանդանում էլ էի, դաժե ասում էր, դու իրավունք չունես հիվանդանալու, դու իմ թիկուն քնես, սա քեզ են նայում, դու պիտի կարողանաս քեզ դերապետել, չհիվանդանաս, քեզ տակ պահի, ու տենց խոսացի տանտիրոջ հետ, ասեցի կլնի, էլ չթանկացնենք, եթե մտադրություն կա էլի թանկացնելու, ամուսինս կգա, արդեն կամ դուրս կգան, կամ ես իմ իրանք էլ են ուզում տունը վաճառեն, ասեց հա, ամուսինը կգա, արդեն կխոսենք, ոչ եկավ։ Իդեք, իրապես դուք թիկունքում եք ծառայել, ձեր ամուսնու թիկունքում, որովհետև այն ապրումները, որ դուք այստեղ այն հույզերը ցուցաբերում եք, վկայում են դրա մասին։ Անկախ նրանից, եթե մենք մի քիչ այդ հայացքցենք, թե ինչպես ամուսնացած չէիք ուզում, բայց դա ուներ իր նախապատմությունը, որովհետև հետո բացահայտվեց, որ զինվորական դուք ձեր հոր քնքշանքը չեք տեսել, որովհետև տեսեք, ձեր հայրը, եթե չեմ սխալվում, զոհվել է, երբ դուք եղել եք 2 տարեկան։ Այսինքն դուք այն ժամանակ այն ճանաչողությունը հայրիկ իման չէիք կարող ունենալ օբյեկտիվ պատճառներով, սակայն հետագայում դու զգացել եք, որ հայր ինձ մեջ նշանակություն ունի ընտանիքի համար, և դուք ձեր ամուսնուն վերաբերել եք և ընկերոջ, և հայր, և իրականապես Թուրքիքում ծառայել եք։ Ամեն դեպքում շատ երկար ժամանակ չի անցել, բնականաբար դրանք պետք է հոգեբանները ձեզ միգուցե կօգնեն այդ հարցում, որ դուք կվերապրեք և
ձեր համար լույս կբացվի եւ մենք մյուս անգամ ձեզ ականատես կլինենք ավելի պայծառ դեմքով, թեև շատ դժվար է միգուցե այստեղ նստած հեշտ է ինձ համար խոսելը։ Բայց ես ուզում եմ, որ մեկ բան փաստագրենք, որ ցանկացած իրավիճակում պատերազմներ, մեղավորություններ, ամենակարևորագույն հանգամանքը պետության մեջ դա արդարության բացահայտումն է եւ հետագայում այն պատասխանատվությունը, որ իմ հարգելի գործընկերները նշեցին, արդարության պակասն է, որը շատ անգամ մարդկանց ստիպում է մնան այն իրավիճակում, ինչ որ կան։ Տեսեք, օրինակ, եթե մենք ապրել ենք ցեղասպանություն, ըստ ձեզ արդար է, երբ տեսեք, նույնիսկ ինձ համար անբարոյական է խոսել մի բանի մասին, երբ որ դու կորցնում ես մարդուն, որը բարձրագույն արժեքն է, եւ պետության կողմից փոխհատուցումը բերում ես նույն հարթության ես դնում։ Ես նույնիսկ չգիտեմ, երկար սպասում էի, թե ինչպես պիտի միտքս արտահայտեմ, որովհետև չպատմեց նա, որևէ կետ նա չի անդրադառնում այն պարտականություններին, որոնք մենք որպես հասարակություն իրավունքով տվել ենք պետության ղեկավարությանը, որ անեն, ճիշտ է, դա մեր որոշումը չէ, դա ընդհանուր պատկերացումն է, որ փոխհատուցումը առնվազն այն չնչին բանն է, ինչը հատկացվում է ընտանիքին, զինվորականին կորցնելուց հետո։ Ինչի դες չեն տվել այդ փոխհատուցումը մինչև օրս։ Որոշում չկար, դեր վերևներից որոշում չի կայացվել, ինքը զոհված է, զոհվածի կարգավիճակ ունի։ Իր երեխեքը կստանան զոհվածի նպաստ, իր հոր արյուն գումարը կստանան, թե չէ, դեր որոշում չկա։ Սպասում ենք դրան։ Դրա որոշումը ո՞րն է, ուզում եմ հասկանալ։ Մենք դեռ հույս ունենք, որ հանգուցյալները հետ են գալու, այսինքն կան հանգամանքներ, որոնք մեզ հետ են պահում այդ մարդու մահանալու լուրը։ Այս իմաստով էլ այդ ամենը միանշանակ կատարվում է միտումնա, որ թող ոչ ոք չփորձի հիմա այսօր պատմել, թե ինչպիսի հիանալի պայմաններ եւ այլն։ Գիտեք, այնքան նսեմ վիճակում ենք մենք որպես արդեն բարոյալը քվածել չենք, մենք ստորակարգ վիճակում ենք որպես հասարակություն, երբ մենք չենք հասկանում, որ այս մարդիկ ուղղակի մենք որ ինչ որ մեկը լսել, որ ինչ որ խնդիր կա զոհված զինծառայողի հետ կապված, կոսը անհնարին է, գուցե ոչ Հայաստանում, բայց մեզ համար սա այնքան սովորական է, որ մարդիկ անգամ չեն էլ պատմում, ինչպես են նրանք ապրում, ինչպեսի կարգավիճակ ունեն նրանք, շատ տարական խնդիրների մասին է խոսքը, տարական։ Տեսակ, հարմարվել ենք, չէ, այս ամեն ինչի հետ։ Դե մտածում ենք, այդպես էլ պետք է լիներ։ Հա, այդպես էլ պիտի լինի։ Տիկին Հովանեսյանը հարցնում է, ով է մեղավոր։ Չէ, այս միակը չի։ Մենք այնպես ենք, հիմա մենք այստեղից բոլորս կգնանք տուն մեր ընտանիքներով, հա, գուցե կմոռանան, գուցե չենք մոռանա, մեր սրտին ցավ կլինի սա, բայց հետո էլ կսկսենք մեր հունով ապրել, չէ, ոչինչ չենք անի դրա համար։ Դե դրա համար է մեղավորը մենք ենք, մեր սխալ որոշումներով, այս մեր սխալ որոշումներով, մեր կարճատեսությամբ եւ այն ամենակարևոր որոշումները, որ կայանում է, օրինակ ռեստորանում աղամանը պիտի լինի սեղանի վրա դրած, թե չէ, մեզ չի զարմացնում էլի, թե ինչու այս օրհասական պահին եւ այս օրհասական պահը կարծեք թե հավերժությունը արդեն ձգվում, մենք չենք կարողանում ճիշտ որոշում ընդունել, ճիշտ որոշումներ չունենք։ Տեսեք, ամբողջ խնդիրը այն է, որ մենք այս հոգեվիճակը նաեւ փոխանցում ենք սերունդին, որը մեզ հաջորդելու է, ու դա վերաբերում է նաև այս ընտանիքի երեխաների, նրանցից իրեպ 3-ից 2-ը մեզ հետ զրույց են ունեցել։ Այսօր հաշտավել մեր գյուղը, որ հիշում եմ, պապաս ամեն գիշեր գալիս էր մեր տուն, այնտեղ ունենք շատ ընկերներ, շատ ընկերներ, այնտեղ շատ լավ է, հիշում եմ մեր գյուղի տարիները, օդը, ջուրը, շատ ուրախ եմ ներանցում մեր օրերը, այս որ հիշում եմ, կարոտում եմ Արցախը, մեն պապան, իմ ձուն ողն է, ես դեր շատ ուրախ եմ, որ դեղ եմ ապրել, ես շատ եմ ուզում, որ պատրաստվում էր, որ ամեն ու դեղ ապրեի, Արցախն եմ կարոտում, մեր երկիր օդն ու ջուրը, իմ նաամիս իմ հարիկին չեմ տեսել, միշտ իրա հետ հեռախոսով էինք խոսում, ուզում է, որ պատերազմ չլիներ, բոլոր հարիկները վերադառնան իրենց բալիկների մոտ, կարոտում եմ իմ հարիկին, Արցախը, ամեն ինչը, մեր գյուղի տարիները, այնտեղ ածկացրած, ուզում է, որ պատերազմ չլիներ, որ բոլորը գային, ես իմ պապային շատ էի կարոտել, ուզում էի, որ գար։
Գիտեք, բնականաբար շատ ծանր իրավիճակ է, բնականաբար երեխայի այս խոսույթը նույնպես վկայում է նրա մասին, որ նրանք շատ ավելի շուտ են մեծացել կապված իրավիճակի հետ, թեև դա իմ կարծիքով տեղին չէ, բայց իրավիճակներ են լինում, որ դրա հետ դու չես կարող որևէ աղերս չունենալ։ Ես համաձայն եմ, որ կան լիքը խնդիրներ, ես համաձայն եմ, որ պետությունը անմիջական պատասխանատվություն է կրում, այո, սակայն մեր փորձագետներից, իմ գործընկերներից նաև նշեցին, Տիկին Թորոսյան, նաև դուք, որ պատասխանատու են նաև մենք ենք, որովհետև մենք, պարոն Մուրադյան, դուք նույնպես նշեցիք, որ մենք իրավունք ենք տվել իշխանական մարմիններին, լիազորություն ենք տվել, որպեսզի նրանք կատարեն մեր շահերից բխող գործողությունը։ Խնդիրը նրանում չէ, որ մենք այսօր ունենք կորսված հայրենիք, որի վերադարձի ուղղությամբ ոչինչ չենք անում։ Խնդիրը այդ չէ, որովհետև միանշանակ էս ամուսնացած, որ մենք կարողանալու ենք դա անել։ Այլ խնդիրը, որ մենք այսօր չենք անում, տեսականորեն չէ, այսօր մենք գործնականում ոչինչ չենք անում, որպեսզի հասարակությունը կարողանա վերադառնալ կյանքի։ Միչեվ դու ունես բնակչության որոշակի տողերը, իմ անելու պարտականությունը չէ, և ցավալի է, որ այսօր մենք ենք անում այն, ինչ որ պետք է անեն նրանք, և դեռ մի բան էլ դրա համար ստանում են պարգևավճարներ, մենք ինչը վիճելու խնդիր է սա, ամեն օր չենք մենք տեսնում այս իրավիճակը, և ո՞վ կարող է ընդհանրապես որևէ արդարացում գտնել նման իրավիճակին։ Գիտեք ինչ, ամեն մեկս մեր ներքինը, մեկս գորալով, մյուսս պարզապես հակառակը լռելով է իրավիճակը փորձում վերապրել, բայց միևնույն ժամանակ ես առնվազն չեմ կարողանում մոռանալ այն մարդկանց, ովքեր այս ամենի միջով անցել են ու շարունակում են անցնել, որովհետև ստիպված են սեփական պատիվը մի կողմ դնել, որովհետև իրավիճակն այդպես է ստիպում։ Գիտեք ինչ, պատիվը մեր օրերում ամենա անարժեք, անկարևոր, անտեղին, անիմաստ բանն է դարձել, մանավանդ պատիվը, որը ավանդույթներին է տանում։ Մենք շատ արագ տեմպերով գնում ենք զարգացման, երիտասարդությանն այլևս հետաքրքիր չէ այն, ինչ որ նախորդ սերունդներն էին անում, մտածում և քարոզում, և անարգում ենք մենք մեր պատմությունը և նաև այդ պատմությամբ ու դրանով ապրող այն մարդկանց, ովքեր առնվազն այդպես որոշել են ապրել։ Գիտեք, տոլերանտ բառը, որ մենք շատ հաճախ հիմա օգտագործում ենք առնվազն երիտասարդների շրջանակում, նաև դրանում է դրսևորվում, որ դու պարտավոր ես հարգել ըստ քեզ հետամնաց արժեքներ ունեցող մարդկանց ընտրությունը ևս, բայց այդ ընտրությունը հարգելու հետ մեկտեղ ինձ համար մի շատ ավելի կարևոր բան էլ կա։ Իսկ ովքեր են որոշողը, իսկ ովքեր են այդ ձայնի իրավունք տվողը, ովքեր են մեր երկրում մեծամասնությունը, մարդիկ, ում զրկել են կրթությունից և նրանք այսօր կարող են որոշում կայացնել, հիմք ընդունելով կյանքի այն փորձը, որը ունեն, և նրանց դրա համար մեղադրելը ամենադաժանն է, որը կարելի անել։ Գրետա, ձեզ ուզում եմ ձեր թույլ տվությամբ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի և մեր հավատարիմ գործընկերների կողմից նվերներով այստեղից ճանապարել։ Շնորհակալություն եմ հայտնում Այսբերգ ընկերությանը, որը սպարողին հայտնի է սառը թեյի, սուրճի, հյութերի տեսականիով, թարմ մրգերից ու վիտամիններով հարուստ հատապտուղներից պատրաստված հյութերն ունեն յուրահատուկ բնական համ և որակ Այսբերգ։ Շնորհակալություն եմ հայտնում Մելոգրանո ապրանքանիշին, որը ներկայացնում է մակարոնների լայն տեսականի։ Մելոգրանո մակարոնները պատրաստվում են բարձր կարգիցորենի ալյուրից առանց սննդային հավելումների և գունավորիչների։ Շնորհակալություն ենք հայտնում թեյերի արտադրության Mount-ի ընկերությանը, որը հանդիսանում է թեյերի առաջատար արտադրողներից մեկը Հայաստանում։ Mount-ին ներկայացնում է բուսական թեյերի լայն տեսականի, որոնք ունեն 100% բնական հիմք և չեն պարունակում հավելանյութեր։ Mount-ի զգա սարերի ջերմությունը։ Շնորհակալություն ենք հայտնում Eco-Form ընկերությանը իր Mr. Jean ապրանքանիշով, որն իր մեջ ներառում է լվացող, մաքրող և ախտահանող միջոցներ։ Անցյալ տարի Mr. Jean-ը արժանացել է տարվա բրենդ մրցանակին։ Եվ իհարկե շնորհակալություն եմ հայտնում Նարեկ և Վահե Մովսիսյան եղբայրներին։ Նրանք շուկայում հայտնի են տեղական բարձրորակ մսամթերք արտադրող Գետամեջի թռչնաֆաբրիկա անվանմամբ։ Թռչնաֆաբրիկան համարվում է տեղական հավի և խոզի լավագույն արտադրող ընկերություններից մեկը Հայաստանում։ Թարմ և պրեմիում դասի որակյալ մսամթերքը կարող եք ձեռք բերել բոլոր սուպերմարկետներից և Գետամեջ ֆիրմային խանութներից։ Գետամեջի թռչնաֆաբրիկա ձեր առողջության բանալին։
Խնդրում եմ ընդունել մեր նվերները գործընկերների կողմից։ Շնորհակալություն շատ ձեզ։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք ստեսություն, հնարավորության դեպքում նաև արձագանքեք։